Senin ekranlar işpes barikamlar işpes ait arvele ink nakapes 24 zamya bogoki aksiyaya nakates vats Los Angeles'um Hayastani Harbetuchan glkhavori patusuchan dimats data partelu hamar partvogakan ais entatske vor goyutyun uni Hayastanum data partelu hamar Berzori Aghavnoi Isusi yev ayl tarastneri hanzluma yev entharapes ayn khagakakanutyun vor Hayastani ishkhanutyunere varum en Artsakhi kapaktsutyan Բողոքի ակցիան քիչ անց կմեկնարկի եւ լինելու է 24 ժամ մինչեւ վաղը շարունակվելու է եւ մենք ունենալու ենք տարբեր միջոցառումներ գլխավոր պատասխան շենքի դիմաց։ Ես փորձեմ քարքար լայվերով ամբողջ ընթացքը ինչքան որ հնարավոր է ցույցել, որպեսզի դուք եւս հնարավոր չանաք դիտելու այս բողոքի ակցիան։ Chance here for Tsragir Meknarkets yes krkin live kelinem arayshum ashkan Հիմա այո հիմա լավ հիմա հիմա Սիրելի հայրենակիցներ նախ պետք է երախտագիտությունս հայտնեմ այս նախաձեռնության կազմակերպիչներին հայ երիտասարդաց դաշնակցությանը դիմադրության շարժման անձնախմբի հայ ապրական դաշնակցությանը որ այս անտարբեր եսակենտրոն քաղաքացու դարաշրջանում չիք չեն խնայում արդեն արտասնելու ազգային գիտակցությունը
Այսօր հավաքվել ենք այստեղ դատապարտելու Բերձորը, Աղավնոն, Սուս համայնքներից մեր հայրենակիցների տեղահանումը եւ հայերի էթնիկ զտման գործընթացը։ Իսկ ինչ է տեղի ունեցել իրականում։ Տեղի ունեցել այն, որ Հայաստանը ներկայացնողները ուղղ պայմանավորվածություններ են ձեռք բերել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հայկական կողմի բոլոր զիջումներն Արցախի հաշվին անելու շուրջ։ Դավադիր պայմանավորվածության արդյունքում ընդնանում է Արցախի ամբողջական զինաթափման, Հայաստանի հետ Լաչինի միջանցքի միջոցով հուսալի ցամաքային կապի խոչընդոտման եւ որպես այս ամենի հետևանք Արցախի հայաթափման գործընթացը։ Ամեն օր մեր աչքերի առջև հայրենիքը կրճատվում ու կրճատվում է։ Հայրենիքը վաճառվում ու վաճառվում է, նվիրաբերվում ու նվիրաբերվում է։ Ժամը օրհասական է եւ այլևս հրամայական է դարձել ամեն հայի վերաբերմունքը հայրենիքի հանդեպ։ Եթե այսօր համայն հայության ջանքերով կառուցված գյուղերը հանձնում են թշնամուն, կգա պահը, որ Երևանն է լքելու հանձնարարություն կտան, եթե ոտքի չկանգնեն։ Այսօր Աղավնան, վաղը Կապանն ու Գորիսը, մյուս օրը Երևանն ու Արարատյան դաշտավայրը։ Սփյուռքահայության ավյունով, երազանքներով կազմված Աղավնան այսօր հանձնվում է թշնամուն։ Դավաճանական քաղաքականությամբ իշխանությունը սեփական ձեռքերով խորտակում է աշխարհասփյուռ հայերի երազանքների մարմնացումն ու իրականացումը, որն էր Աղավնոն։ Եթե չկասեցնենք այս ընթացքը, դավաճանական նույն ձեռքը կպշրի նաև համայն սփյուռքը։ Չունենալով զորեղ հայրենիք, սփյուռքը վտանգված է։ Անհայրենիք սփյուռքը ապագա չունի և դատապարտված է մահվան։ Մինչ այդ մենք բոլորս հավաքաբար և յուրաքանչյուրս անհատապար պետք է ոտքի կանգնենք և փաստենք, որ Հայաստանը դատապարտված չէ պարտության։ Հայ ազգը ունի հնարավորություններ վերականգնելու իր ներուժը։ Հիմա խոսափողը պետք է փոխանցեմ Հայ-Հեղափոխական Դաշնակցության Արևմտյան Ամերիկայի շրջանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ ընկեր Տարոն Տեր Խաչատուրյանին, փոխանցելու Դաշնակցության կենտրոնական կոմիտեի խոսքը։ Համեցեք ինձ։ Սիրելի հայրենակիցներ, հայ աշխարհի իրավիճակը կող ու կողի մեջ է, սփյուռքը, Հայաստանը, Արցախը լուրջ տակնապի մեջ է։ Համանապար 2015-ին երբ ամենաձանագշիր օրերն է, որ կարդենք, հիմնականի մեջ ասկային և ավասկային թևերում փախում է, որ տեղի ունենա հայության մեջ։ Այդ փախումը կշարունակվի ամեն անգամ, որ ասկային թևը թերագշիր է ասել, մենք արձանագրած ենք հաջողություններ։ Եվ ասկային թևը թերագշիր է գերդեցինք մայիս 28, 2018-ը, գերդեցինք 92, 93, 94-ի Արցախը։ Եվ ավասկային թևը թերագշիր էր, քացի գործանում է գործանում, բանահեցավ 1920-ի Գարսի անգումը, բանահեցավ 1990-91-ի Արցախյան գորուսները, բանահեցավ նաև 44-օրյա պատերազմի Շինձու պատերազմի բարդությունը, բանահեցավ նաև կպատահի այսօր և վաղը Հերձորի, Սուրսի և Աղավնոյի հայաթափումը և հանձնումը։ Ուրեմն ասկային թևի և ավասկային թևի փախումի մեջ է հայությունը միշտ զարմանալի օրեն, որովհետև երբ կտեսնենք ուրիշ երկիրներու վարակա, ընդհանրապես ասկային և ավասկային թևերու փախում չէ, այլ ընդհանրապես ընկերային հարցերու շուրջ է, թե պիտի ունենան ազատ շուկայի հաստացողություն, թե պիտի ունենան ընկերհարական կարգեր, թե այլ, բայց շատ դժվար է գտնել երկիրներ, ուր ղեկավարությունը գվար է ավասկային և ասկատար քաղաքականություն։ Այսօր Հայաստանը դժբախտաբար 2018-ի մայիսին իրեր այդ ընթացքի մեջ է և կարծեք այդ նաև կշարունակվի։ Ուրեմն
այս ավազկային թևը զորանալով դիմաց է դավադրության միանգամից դավադրության դիմաց է միանգամից խորդակելու համար ասկային թևը այս փորձը կատարվեցավ Լևոն Դերպետրոսյանի օրերում եւ ցահողեցավ Լևոն Դերպետրոսյանով Աշոտ Բլեյանով Ժիվար Նիբալուդյանով հագարագայ քոլորին ցահողեցավ Բայց գարձեք այդ փոթորիկը վերադարձավ Աբասկային թևի եւ 2018-ի վեր ավել գործե հայության բարակային իր Նիկոլ Փաշինյանով իր նախին լուսավորության նախարար Արայիկ Հարությունյանով իր վարահապահ Սարեհ Սինանյանով եւ այլ pedagogan այրերով ուրեմն այս բարդուողականությունը ուրեմն ասենք որ այս շինժու գերբով Հայության բարդությունը, որ դեղի ունեցավ 44 օրյա պատերազմի ընթացքին, հիմնականին մեջ արբացոլացումն է այն միտքին, որ երբ ստամոքսըդ կկերատասես ասկային ազատության հետ, վերջավորության թե ստամոքսըդ կվնասե, թե ասկիտ անգախությունը կգործընցնես, ազատությունը կգործընցնես և վերջավորության հայրենիքը կգործանա։ Ուրեմն Բեչիգա հսկայական հգայականներ ունենալու, թիտնալու, որ փաստված իրողություն է, որ բարդողական մոլեցումը գարաշնորդ է նորանոր բարդություններում և հավելյալ թիմատրությունը գարաշնորդ է հավելյալ թիմատրականությանը։ Այսօր մենք ինգազ ենք այդ վիշը սրկլի մեջը, ուր գարաշնորդվին բարդություն է բարդություն դժբախտաբար սխալ ղեկավարություն։ Ուրեմն, այս Աբասկային թևը double down-ը ներգայիս ամերիկյան հասկացողությամբ, որպեսի նաև ձարայեցնե Արցախի 44 օրյա պատերազմի ցախողությունը, Թուրքիո հետ հարաբերություններու հաստատման, ի հեջուրս ցեղասպանության մեր հարուստման իրավունքներում։ Բիդի ասեք, թե ինչ ենք Թուրքիո հետ, ինչ ետ երկու արգելներ դարտարգել, թե ինչ կարելի է ենել Թուրքիո հետ։ Սիրելիներ, դաշնակցություն 1890-ին ի վեր ոչ առանցին, բայց ընդհանրապես եղավ ասկային թևի, ասկային մտազողության և քաղաքապարախոսության ռահվիրան և առաջնորդողը ջանցերի ներկայիս ջանցերի իբրև ծայրահեղ ասկայնական, ասկայնամոլ և ռազմադենչ։ Հոսս է, որ մենք այլամեր ասկայնականներ չենք Հիտլերի նացիներում նման, գամ Թուրքիո քորշ քայլերուն նման, ալպ ասլան Թուրքեշի հաստատած։ Ոչ էլ ռազմադենչ արարածներ ենք, մենք բազավես ունինք անլույց թար, ավելի քան 107 տարի նվեի վեր։ Մեր տեսակի մեջ միակն ենք աշխարհի վրա, իբրև ժողովուրդ և ասք, չի գա ժողովուրդը աշխարհի վրա, կամ ասքը, որ տեսած է ցերասպանություն, Գործընծուցած է իր հողերու 50%-ը, ադոր գողքին ունի փոքր հայրենիքը, և իր հողի և հայրենիքի գորուստի լույսին դակ եղած է աշխարհասփյուռ ժողովուրդ, միակ բարական ենք, եթե ուրիշ օրինակ կճանչնակ, ասեք, մեկ օրինակ տան, որ գսկսի նման է մեր օրինակին, պալեստինցիներու օրինակն է, որ իսրայելի հաստատում են ետք, ուրեմն վերածված են նաև աշխարհասփյուռ ժողովրդի, սակայն պալեստինցիները ի դարբերություն մեզի ունին ավելի քան 400 միլիոն արաբներու ներսուղը։ Սով մենք, որ ունինք այս հատուկ բարական, մենք ունինք այլ անլույթ ստատ, մենք պարտավոր ենք ասկային թևի ռահվիրաներ ընդալու, որպեսզի կարենանք մեր տեսակը պահել, մեր ասկը պահպանել և մեր պոյությունը հարադևել։ Ուրեմն ռազմադես չենք, այլենք իրավադես, զայրահեղ չենք, այլենք նորմալ, ասկայնամոր չենք, ասկայնական ենք, այլաներս չենք, այլ բահանջատեր ենք որդրացի ու հայատյած օդարը ասպարակային Թուրքի և ազերին մեր տեսակը ճանչնա և մեր տեսակը ընդունի։ Բայց երբ ինքսինքը չես հարկեր, երբ ինքսինքը չես ընդունիր, երբ ինքսինքը չես հասկնար, ինչպես ուզես թշնամիք քեզ հասկնա, ընդունի և հարկելու։ Ահա վասի այսօր հայությունը ինքսինքը չհարկելու ընթացքի մեջ է, վերջին 40 տարվա
ընթացքի ճշտող տապար։ Մեր ատրանքներ գլան, որ նախկիններու պատճարով եղա, նախկիններու եմ նորերու հած կտելնի։ Մենք նախկիններու պաշպան պաստապանները չենք, իրենք թո պաշպանեն։ Բայց ինչպես մեկը դեռնա իր իշխանության 5-րդ տարի մեջ ընդլար, եւ դագամին նախկինները ներատրեն։ Դու ինչպես կգնաս 12-րդ տասարանի թվապանության թասին ցահողին, բայց 6-րդ տասարանի թվապանության ուսուցիչը ներատրեն։ Այդպես բան չի գնալու, 5 տարի իշխանության քլուխ է Նիկոլ Փաշինյանը եւ իր հետևորդները։ Եվ իրենք են պատասխանատու մեր բարգուցներով, մեր մագնտացության եւ մեր նահանջներով եւ մեր գործերով։ Այն մեղատրանք մգլա, որ Հայաստը կարողությունը չուր եղած պաշտրելու, ինչ պետք կա ռազմադենչ սերպելու կամ պահանջելու հողային իրավունքներ։ Մերը պացադրեցինք, մենք արդար իրավադերն ենք հայ ժողովրդի ցեղասպանության գիրարկված ցեղասպանության, շատ դյուրության խաղաղգնանք ապրին, երբ մեր իրավունքներն վազ անցնեն։ Արդյոք ուզենք մեր իրավունքներն վազ անցնեն։ Արդյոք ուզեք մեր ապուններին վազ անցնել։ Ոչ, անշուշտ որ ոչ։ Եվ եթե մեր դեսակը դորի, ես չեմ գիտեր 2050 թվականին հայ ժողովրդի եւ հայրենիքի ժողովրդին ինչ կգնա։ Այլ մեղատրանք մտնա, որ ինչպես կգնա, որ Արցախի բնակչության թիվը 100,000 մնաց, 120,000 մնաց, 140,000 մնաց, երբ մեզ գոդորագեցին 1915-ին 1.5 միլիոնը չարտելով, այդ 1.5 միլիոնը այսօր 12 միլիոն դոլար, եթե այդ ցեղասպանությունը եղած չլինի։ Մեր վիզը ծուր է 1915-ին եղել, անշուշտ կարելի է 20,000 ավելի հայ հաստատել Հայաստան Արցախի մեջ, բայց 140,000-ը թե 160,000 դոլար ինչ տես տարբերություն դիտի, թե թուրքը, թե ազերին, թե աշխարհը հաշիվ ունի դանիք հայության եղածը պահելու օբյեկտի մեջ, նաև մեկ մեր իրավունքը պաշտպանելու մեջ եւ ապակային մեր ծրագիրները ընելու մեջ։ Չորրորդ եւ վերջին մեղատրանքը, քսի որ Հայաստանի աշխարհակրայան թիրքը խոցելի է, ուրեմն մենք պետք է մեր տրանսնեորը անպայման վիզերիս ծուր հասկացողության։ Եթե նույն տրապահության Թայվանը, որ միա 25 միլիոն է, վիզ զրեր Չինաստանին, որ 1.5 միլիարդ ժողովուրդ ունի, Թայվանի ճակատագիրը ինչ միլիոն դա։ Ուրեմն փոքր մեդուկները, եթե այսօր Դենմարկը 5 միլիոն է, Գերմանիան 80 միլիոն է, Դենմարկը 20 է, Գերմանիան։ Այդպես չէ դրանքը։ Մենք բարդինք մեր հայրենիքի ուժականությունը ներսնել, ռազմավարությունը շիրակ ձևով ընել, քաղաքական հարաբերություններ մշակել և հայրենիքի ավական պարհոգ ապահովել։ Այս ամենու մեջ ավարտելու համար մեր ուզածը ինչ է։ Մենք ուզենք Արցախի ինքնորոշման իրավունք։ Արցախը երբեք Ադրբեջանի մաս չի կազմած։ 1923-ին 1988-ը դրված էր ադմինիստրատիվ հասկացողության Բաքվի Հովանի ներքո։ Սակայն երբ կթնզեր Սովետական Միությունը, Սովետական Միության սահմանափակման իսկ դեհի ունեցած հանրակրվեով Արցախը որոշեց բազմաթիվ այլ սովետական հանրապետություններով և ինքնավար մարզերու նման անկախանալ, իրավականորեն անկախանալ։ Այդ իմաստով Արցախի իրավունքն իրավական որոշելու, անշուշտ Հայաստանի օժանդակության ճշմարտաբար վերջին 4 տարին մեծ ծավալով բացած է Արցախի հանդեպ։ Մեր երկրորդ ուզածը հզոր և անխոցելի Հայաստանն է իր տրանսնյուրի ներդաշնակ և արժանավանի հարաբերություններով։ Անշուշտ Հայաստանը պիտի ունենա հարաբերություններ Թուրքիո հետ, պիտի ունենա հարաբերություններ Ադրբեջանի հետ, գարելի չէ հազարավոր դարիներով թշնամանալ կամ իրենց թշնամանքի զոհը դառնալ, բայց արժանավանի հարաբերություններ, նորմալ հարաբերություններ, սխալներու ընդունումով այս բոլորին գոմի հարաբերություններ։ Երրորդ ներկայացումը ցեղասպանության հարցի արդար հարուցումն է։ Ըսինք մեր վիզը ծուր է 1915-ին իվեր, Թանթուրանից իբրև մեծակույն զոհ հայ ժողովրդի չարտով և ցեղասպանության։ Մեր իրավունքն է ցեղասպանության արդար հարուցում ապահովել։ Եվ վերջապես, մեր ուզածը ըստ Հայաստան, Արցախ, ուժեղ միասնականությունն է։ 30 տարի Հայաստանի իշխանություններ աշխատեցան ըստ բաժնել, որպեսի դիրել։ Ժամանակն է, որ Հայաստանը, Արցախը և Սփյուռքը միասնականորեն առաջ եկան։ 3 կարանջատված, 3 դգար միավորելու փոխարեն առաջանան իբրև 1 ազգ, 1 հայրենիք, 1 ժողովուրդ։ Սակայն
այս բոլոր առողջ ղեկավարություն ուզե, այս բոլոր առողջ լիդերշիփ ուզե, բոլոր ծանոթեք լիդերշիփի հասկացողությունները, Երևանը նստած իշխանությունը լիդերշիփի հասկացողություններով 180 աստիճան հակարակը հոգան։ Ամեն ցեղով, ամեն նշացողի վրա ցախողած իշխանություն է, եւ այդ պատճառով այս իշխանությունը որ առաջ պետք է հերանա իր ստանցնած դիրքերը։ Մենք այսօր հավաքված ենք հատկապես Թեփսորի, Աղավնոյի և Սոսի մեծ ահետներու բադահազիր պատճառով։ Զամոթ է, որ նոյեմբեր 9-ի համաձայնության մեջ մինչև 3 տարի լուզում պետք է գտնվեր միջանցքին գծով։ Ադրբեջանը իր հասկացած լուզումը կտավ, Ադրբեջանը իր հասկացած լուզումը պատրաստեց, դարձյալ որովհետև Երևան լիդերշիփ պոյնտին չունի։ Դուք ինչպես կուզեք պարտված գտնագրքերի իշխանություն և ղեկավարը, գարենա արդարովեն կամ շլավցը հանակցի։ Հավելյալ պատճառը, որ այս իշխանությունը պատրի կոյությունները և մենք ունենանք առողջ ղեկավարությամբ առաջնակտվող աստիճան։ Այս արդիվ Արևմտյան Ամերիկայի Երկրաբանական Կոմիտեի ոչ հայտարարությունը պիտի դարձան քաղաքի այլ դարաշրջանում և միավորներում ուղղված։ Հայտարարություն ոչ, սիրելի հայրենակիցներ, գարձեք չեր պավել 44 օրյա պատերազմի արհավիրքը հայրենի հողի ու մարդկային անչափելի գորուստներով 2020 նոյեմբեր 9-ի դխրահռչակ հայտարարության են վերջ և ես շարունակվեցան զիջումները թշնամի Ադրբեջանին, ինչպես որ բնական էր գալիս։ Հայաստանի այս իշխանություններում վարած թավաճանական քաղաքականության հետևանքով թշնամին ներխուժեց նույնինքն Հայաստանի Հանրապետության տարածք, իր զինյալ հակագշտին տակ առնելով Գորիս Գաբան ճամփու 21 կիլոմետր մոտ հատվածը, իշխանասարի պարծուկները, Սև լիճին մեծ մասը, ինչպես նաև ռազմավարական նշանակություն ունեցող այլ գետեր։ Այս բոլորը կարծեք չէին հավեր իշխանությունները ազգային անվտանգության քարտուղարին բերնով հայտարարեցին, թե Արցախի Հանրապետությունեն դուրս պիտի բերեն հայկական զինյալ ուժերը կամ ինչ որ մնացած է։ Այս օրության ալանում քանի օր առաջ քիշեր ադեմ հապճեպորեն Արցախին Երևան բերեին Հայաստանի Հանրապետության բանակի զինվորներ։ Փաստորեն այս իշխանությունները որոշած են Արցախը հասնել թշնամիի ողորմածության, այն Արցախին, որում ազատագրումին համար մեր ժողովուրդը տվավ ավելի քան 10 հազար նահատակներ և այդ ազատագրված հողին վրա հիմնեց անկախ պետականություն, հարկելով խորհրդային և միջազգային օրենքների բոլոր դրամատրությունը։ Արևմտյան Ամերիկայի հայությունը անմասն չմնաց այս պայքարեն, թե մարդուժով և թե միտապես, երբ 1993-ի 94-ին դաշմագրվեց հատուկ թելեթոններ, որոնք աննախընթաց էին իրենց բնույթով և արդյունքներով։ Իսկ այսօր մեր երկրի իշխանությունները որոշած են Արցախը վերստին հասնել թշնամիին, անարգելով թե մեր արտադրանքները և թե մեր նահատակներուն արյունով։ Անհրաժեշտ է, որ Ամերիկա հայությունը իր վճռական խոսքը լսի այս աստիճան քաղաքականության նկատմամբ և ցույց տա նաև մեր թշնամիին, որ մենք դեռ ենք մեր հայրենիքին։ Արա այս կոչկով ենք շրջանես ներսքորձող քաղաքական, գրոնական, հալեսիրական և հանրային բոլոր կազմակերպություններում, որպեսի միանան մեր այս կոչին, միասնական գերբով արտահայտելու համար մեր վճռական գեցվածքը։ Գարելի չէ հապաղիմ, գարելի չէ ցկցկել հայրենիքի պաշտպանության կորձը, վաղը գրնան ուշը լան, Հայապողական Թաշնակցության Արևմտյան Ամերիկայի Գետրոնական Կոմիտե, օգոստոս 24, 2022.